Բարև ձեզ։ Այսօր կապ ենք հաստատել Լոնդոն, մեծ միացել է Մեծ Բրիտանիայի եւ Իռլանդիայի հայոց թեմի առաջնորդ Հովակիմ Եպիսկոպոս Մանուկյանը, ինչպես գիտենք, Մեծ Բրիտանիայում արդեն 73,000-ից ավելի վարակագիր կա եւ գրանցված է մոտ 9,000 մահվան դեպք կոնե պաշտոնական տվյալներով։ Աստված օգնական սրբազան հայր։ Աստված պահապան, սիրելի Աննա։ Սրբազան, ինչ իրադրություն է հայ համայնքում Մեծ Բրիտանիայի։ Երկրում ընդհանրապես վիճակը համատաբար ծանր է, արդեն նշեցիք հիվանդացածների թիվը, շուրջ 70,000 անցնում է և մահերի թիվը շուրջ 9,000 է։ Եվ զերջում նաև հայր է այս հիվանդություններից, ունենք մի քանի տասնակ հիվանդներ, որոնք տարբեր աղջյանի վարակագիրներ են, ոմանք շատ թեթև են տանում այս ամբողջը, տնային պայմաններում հաղթահարում են, և ոմանք էլ գտնվում են հիվանդանոցներում հսկողության ներքո բժիշկների, և մարդիկ կան, որ այս վիճակում կոմայի մեջ են գտնվում, արհեստական շրջարության սարքեր միացած։ Կան անձինք, որոնք հոսպիտալում էին, ինտենսիվ այս բուժում անցնելուց հետո վերադարձան, բայց նորից հիվանդացան, նորից տարել են հիվանդանոցներ։ Նաև ունենք մահվան դեպքեր, ընդ որում մահվան դեպքերից երկուսը տարեց մարդիկ են, 88-89 տարեկան անձինք, մեկ է Էդիկ Այվազյան, որ հայտնի նկարիչ էր, երկրորդը մեր եկեղեցու երկար տարիների զարգաված Վարդգես զարգաված Քեշիշյան, որ երկուսն էլ այլ հիվանդություններով գտնվում էին հիվանդանոցում, բայց այս ընթացքում վարակվեցին կորոնավիրուսով և վախճանվեցին ցավոք սրտի, նաև մեկ երիտասարդ կին 53 տարեկան հասակում վախճանվեց, որը ցավալի լուր է, ուրեմն երկու շաբաթից ավել են, երկիրը lockdown փակված վիճակում է, անշուշտ մարդիկ… Սրբազան, ինչ է նշանակում փակված վիճակում, այսինքն ինչպես է կարող… Բոլոր, այսինքն մարդիկ աշխատում են տնից, խանութները փակեն, public վայրերը փակեն, սրճարաններ, ռեստորաններ, այլ հաստատություններ, գործում են միայն սննդի կետերը, խանութները, և գործում են առողջապահական հաստատությունները, մնացյալ բոլոր հաստատությունները փակեն, մուլքը ելքը դադարեցված է։ Կարծիք կա, որ Մեծ Բրիտանիան ուշ սկսեց սահմանափակումները համավարակի հետ կապված, ձեր կարծիքով դա ընտրության մոդելի հետ էր կապված սկզնական պայքարին, որպեսի թողնեն, որ բոլորը իմունիտետ ձեռքբերեն, այս հիվանդությունը իրենց տեսակետով բոլորը պիտի վարակվեն տարբեր աստիճաններով, և նրանցից ոմանք, ովքեր որոնց իմունային համակարգը չիների կարող են վախճանվեն, այս հաշվարկով էր, սակայն երկու շաբաթ առաջ միջոցներ ձեռնարկվեց կառավարության կողմից, որով բան կլիներ, եթե թողնեին, ապա առողջապահական համակարգը ի վիճակի չէր լինելու, դիմագրավելու այդ հիվանդների հոսքին, այդպես պատճառով փորձեցին դանդաղեցնել ընթացքը, և այս կանխարգելիչ քայլերը ձեռք առան, որպեսի ստերության դանդաղեցնեն հիվանդության տարածման ընթացքը, որ ճգնաժամ չառաջանա առողջապահական, որովհետև NHS-ը, որը առողջապահական համակարգն է, ամբողջությամբ կփլուզվի, եթե այդ հոսքը հիվանդների տեղափոխվի հիվանդանոցների, և որպեսի կարողանան հիվանդներին հերթով ընդունել և բժշկել, դիմեցին այս միջոցների, արգելափակեցին հավաքներ, միջոցառումներ և այլն։ Վարչապետ ինքը հայտարարությամբ հանդես եկավ և արգելեց ցանկացած տեսակի հավաքներ, և ընդ որում իր խոսքում նշեց նույնիսկ պաշտամունքներն են արգելվում, մկրտությունները, պսակները, բացառությամբ թաղումների, սակայն այս երկու օրերը խոսակցություններ են ընթանում, որպեսզի նույնիսկ թաղումները արգելեն։ Դուք ինքներդ ինքնամեկուսացման մեջ եք այժմ։ Ես այս մեկ շաբաթ ինքնամեկուսացման մեջ եմ, որովհետև որոշակի սիմպտոմներ ունեի, և չգիտես, հարբուխ ես, թե
վարակվածս այդ հիվանդությամբ, եւ որպեսի դիմացիներին չվարակես, եթե մենակ ես ապրում 7 օր է, եթե ընտանիքով ես 14 օր է, եւ բնականաբար ես վերջի 10 օրը ինքնամեկուսացման մեջ եմ, հիմա որպեսի կարողանամ կիրակի օրը արդեն զարգական պատարակ մատուցել, որով այդ սինդրոմները արդեն վերացել են մոտիցս, եւ ինքս ինձ լավ եմ ասում, բայց բոլորը համատարած այս վիճակի մեջ են, շնչառության դժվարություններ ունեն, գլխացավ, բարձր ջերմություն, սրխառնո, ծամն քնելու ցանկություն, այսպես պարբերաբար բոլորի մոտ կա այս բաները։ Իսկ երբ ասում եք, թե չգիտենք սովորական այլ վիրուսով ենք վարակված, թե կորոնավիրուսով, համակարգը ինչպես է գործում, դուք սիմպտոմների դեպքում զանգահարում եք, գալիս են, թեժգից կամ որևէ ծառայություն կա մինչև հիվանդանոց հասնելը։ 1-1-1-3-1 դու զանգահարում ես, իրենք ես խորհրդատվության են ապահովում, եթե ծանր հիվանդ չես, շնչառական խնդիրներ չունես, կամ ուշքը չի գնացել, պարզ խոսքերով ասած, պիտի մնաս տունը, ինքնամեկուսացվես եւ խորհուրդ են տալի, որ թե ինչպես վարվես, այսինքն պարասիտամոլ են հիմնականում առաջարկում, որ օգտագործես եւ հեղուկներ, եւ մնաս ինքդ քեզ բուժես, եւ հաշվի առնելով այս հանգամանքը, նրանք ովքեր որոշակի սինդրոմներ ունեն, իրանք ինքնամեկուսացում են եւ փորձում են ինքնաբուժվել, օրինակի համար մարդիկ էլ չի շփվում, և եթե գալիս են քեզ մոտ, ապա ասենք նույնիսկ հայվանքի անդամները, որ այցելում են, կերակուր են բերում, ապա դրա մոտ այդ ամբողջը թողնում են եւ վերադառնում են, այսպիսի վիճակը։ Հիմա օրինակի համար ես ինքս զգացի, բայց վստահ չեմ, քանի որ վստահ չեմ 100% չգիտեմ, որ գրիպը թե այդ վայրուսն է, հետեւաբար զգուշավորություն ցուցաբերելու համար մոտ 1 շաբաթ 10 օր մնացի տանը։ Ազատ տեստավորման հնարավորություն չկա Մեծ Բրիտանիայում։ Հնարավորություն չկա, այստեղ հիմա խոսակցություններ կան, որ առաջիկայում հնարավորություն կլինի, եւ տեստավորման համակարգեր կլինեն վաճառքի, եւ յուրաքանչյուր կարող է ձեռք բերել ինքնատեստավորվել նույնիս, բայց այս պահին տեստավորում են, եթե դու առողջական լուրջ խնդիրներ ունես, իսկ տեղափոխում ես հիվանդանոց։ Եվ այս ընթացքում ասեմ, որ մեր համայնքում թեև տարածվեց, բայց համայնքը փոքր է համեմատաբար մյուս համայնքների։ Քանի հայ է բնակվում Մեծ Բրիտանիայում եւ Իռլանդիայում։ 23,000 հայ պաշտոնական տվյալներով ողջ Անգլիա տարածքում, մի քանի 100 հայեր ունենք Իռլանդիայում, բայց վերի վարող 25,000 պետք է լինի, մեծամասնությունը Լոնդոնում է, եւ մնացյալ հատվածները Միդլանդս, Մանչեսթեր, հարակից շրջաններ եւ այլն ցածրի այսպես։ Եվ հիմնական համայնքը կազմակերպեց այստեղ Լոնդոնում, եւ մի շարք կազմակերպություններ կողքի եկան, որպեսզի այս իրավիճակում միմյանց կարողանայինք օգնել, համայնքային խորհուրդ ունենք, հայ բժիշկների միավորում ունենք, ասոցիացիա ունենք, հայաշեն, որ տեղեկատվական կենտրոն է, նաեւ բավականին շատ կամավորներ համախմբեցին, եւ մի կայքեջ ենք ստեղծել, կայքեջ ճգնաժամների հաղթարման հայկական կոմիտե, այսպես, որտեղ գրանցում են կամավորները եւ գրանցում են նրանք, ովքեր որ խնդիր ունեն, որպեսզի կարողանանք օգնել։ Եվ այս 3 կատեգորիա է, առաջ կատեգորիան նրանք են, որոնք ինտենսիվ բժշկական վերահսկողության տակ են, գտնվում են հիվանդանոցներում, նրանց բնականաբար ոչինչ չեն կարողանել, միայն հոգևորականներին հանձնարել եմ ինքս, զանգարում ենք ընտանիքի անդամներին, ավելի մխիթարում ենք, զրուցում ենք, տեսնում ենք ինչպիսին է վիճակը։ Երկրորդը կան մեծահասակների մի սպարխում, մի քանի տասնյակ մեծահասակներ, որոնք մենակ են ապրում, օգնող չունեն, եւ բնականաբար այս ընթացքում նրանց համար առարտուր անել առաջին անվերջության պարագաները, բերել տալ նրանց, օգնել, այս ամբողջը որպեսի կազմակերպի, այս կամավորների խումբը ամեն ինչ շապի հայաշենում սնունդները փաթեթավորում է, եւ հասցերներով, մեքենաներով տանում, հասցնում են, դնում են այդ մարդկանց դռների առջև, որպեսի կարողանան օգնել, ինքնակազմակերպում են։ Եվ երրորդ
պարական ավելի լայն շրջանակներն են։ Դուք պատկերացրեք, որ ասենք համեմատած Հայաստանի հասարակության, այստեղ հասարակությունը ավելի ծերացած է, կյանքի տևողությունը երկար է, ասենք մինչև 90-ի դեռ 100 տարեկան, եւ 70-ից բարձր բնակության տիպը մեծ մեծամասնություն է կազմում, եւ այս տիպը խորհուրդ է տրված, որ 3-4 մինչև հունիս ամիսը փակված պիտի մնա տունը, եւ այս մարդիկ բոլորը, այսինքն անկախ նրանից սիմպտոմներ ունեն, չունեն, եւ ասենք դեք պատահեց 10 օր առաջ, որ մի երիտասարդ անգլիացի սպանել էր իր ողջ ընտանիքը եւ իրեն ստրեսային վիճակից, մարդիկ դեպրեսիոնի մեջ են հայտնվում, եւ ասենք մեր նաեւ երրորդ տեսակի օգնությունը, որ ցուցաբերում ենք բոլորին, գրեթե օրը 10 օր, 15 օր զանգարում ենք, հետները զրուցում ենք, ընդհանուր անեկդոտներ պատմել, կատակներ անել, զրուցել, որ մարդկանց այս վիճակից դուրս բերեն։ Հիմա երկրի օրենքով դու կարող ես 2 անգամ դուրս գալ, մեկը օրվա ընթացքում, 2 անգամ ընթացքում գնումներ կատարելու համար, եւ երկրորդը, որպեսզի կարողանաս, այսինքն սպորտով զբաղվել, քայլել, պարկերում եւ այլն, այս երկու միջոցներն են, բայց երբ որ դուրս ես գալիս, ոստիկանները թուղթ եւ այլն չեն պահանջում, նման բան չկա, արգելապ սահմանափակումներ չկան, բայց քաղաքում կան շատ ոստիկաններ հասարակական տրանսպորտի մեջ, երբեմն հարցնում են, եթե մարդու դուրս գալը ինքնանպատակ, այսինքն պատճառ չունի, պարզապես դուրս եկել, կարող ես տիպեմ, որ մարդը վերադառնա տուն։ Հանրային տրանսպորտը աշխատում է։ Հանրային տրանսպորտը աշխատում է, տյուբերը, մետրոները աշխատում են, public transport-ը աշխատում է, որ դուրս գաս մեքենաներ գնում գալիս են, բայց սահմանափակ քանակությամբ։ Եվ ավելի շատ հոստային ծառայությունները, delivery service-ները, որ online ցանցային գնումներ են կատարում, բերում են, այս ծառայություններն են ավելի շատ աշխատում։ Մնացածը փակված վիճակ է ամբողջությամբ։ Եվ անթադ խորհուրդ են տալիս, որպեսզի մարդիկ մնան տունը, եթե խանութ գնաս գնումներ կատարելու համար, օրինակի համար, շարքեր են, մեծ շարքեր, ինձ հիշեցնում են 90-ականների Հայաստաններին, տարիներին մեր ժողովուրդը այդ իմունիտետը ունի արդեն, փորձառություն է, շարք են կանգնում, 2 մետր հեռավորություն պիտի պահպանեն։ Պահպանում են, պահպանում են, եւ այս փակվելուց առաջ ես խանութ գնացի փոքրիկ գնում կատարելու համար, եւ 45 րոպե շարք եմ կանգնել, որպեսզի մոտենամ, վճարեմ եւ դուրս գամ, այսպիսի սահմանափակումներ են, բոլորը հարգում են դա, եւ նույնիսկ փարքերը, որ դուրսս գալի քայլելու, մանավանդ որ խոնավ երկիր է, եւ եթե օրվա մեջ որոշակի ժամանակը արև է դուրս գալիս, եւ հատկապես այս օրերին արև է, մարդիկ դուրս են գալիս, բայց աշխատում են հեռու մնալ, մեկը մյուսից 2 րոպե, եւ նույնիսկ զավեշտալի դեպքեր են պատահում, մոտ 3 շաբաթ առաջ ես եկեղեցի է գնում եւ առավոտյան, եւ թյուբով եմ գնում տրանսպորտով, 20 րոպե էին տնից առաջնությանից եկեղեցի, մետրոյի մեջ ես էի, մի երիտասարդ էր, մի 4 մետր ինձանից հեռու, այսպես պատահաբար հազացի, ուշադիր նայեցի ձեր, 20 մետր հեռվածա, այսպեսի դեպքեր են պատահում, շատ զգուշավոր են մարդիկ։ Սրբազան, եկեղեցական արարողությունները ընդհանրապես կասեցված են։ Նայեք, այստեղ ունենք 3 եկեղեցի մերը, մեկը Մանչեսթերում է, 2-ը Լոնդոնում է, եւ ունենք 3-4 համայնքներ, որոնք իրենց եկեղեցիները չունեն, այլ այցելու հոգևորականները այցելում են եւ վարձում են այլ եկեղեցիներ արարողություններ կատարելու համար։ Հիմա բացի Լոնդոնի եկեղեցիներում, մնացած վայրերում կասեցված է արարողությունները, Լոնդոնի եկեղեցիներում, Սուրբ Սարգիս եւ Սուրբ Եղիշե եկեղեցիներում արարողությունները կատարում ենք, բայց մասնակցում են 2 հոգևորականներ, որտեղ պետության պահանջն է 2 հոգուց ավել արգելում են, եթե օրինակի համար ժողովուրդ կա 10 հոգի, 15 հոգի, ոստիկանությունը գրել կփակի դռները, եթե հոգևորականներն էլ 2-ից ավելի լինեն, չէ, հոգևորականները կարող են, օրինակի համար ես պարզապես առողջական խնդիրներից ելնելով այս ավակ շաբաթվա ընթացքում միայն ոտը նվային գնացի, մասնակցեցի, տեսա որ վատ առողջ եմ, շարունակեցի
նախընտրեցի կազդուրվել, որ վաղը պատարակ մատուցեմ, բայց մեկ սարգավարտ, մեկ երկիչ, մեր եկեղեցում հնարավոր չի պատարակ մատուցել ընդամենը երկու հոգով, գոնե հոգևորական հետ մեկ սարգավարտ, մեկ երկիչ լինի և մեկ անձել ներկա է, որպեսզի կարողանա այդ սարքավորումները տեղադրել Facebook-ով, YouTube-ով կամ այլ միջոցներով հեռարձակել հավատացյալները, որպեսզի հետևեն արարողություններին։ Սա է ամբողջը և ավագ շաբաթը այդպես անցկացրեցինք, այսօր ճրագլուծի պատարակը այդպես պիտի անցկացնենք։ Նաև Սրբազան, իսկ մյուս եկեղեցիները փակված են, նույնն են, անգլիկան, կաթոլիկ, ղպտի, ասորի, բոլորը փակված են, և ընդ որում կա անգլիկանները, կաթոլիկները մեծ մասը չեն անում ոչինչ։ Ասենք մենք ենք անում ռուսները, հույները, այն ձևով ինչ որ մենք ենք անում, այդ ձևով օնլայն հեռարձակման միջոցով, այլապես բոլորը փակված են, և եթե թաղումը լինում, հիմա մի քանի օքի վաղճանվել են, տակավին այստեղ թաղումները հաջորդ օրը չի լինում, երկու-երեք շաբաթ սպասում են, հերթով է թաղումները, շաբաթ կիրակի թաղումները չեն անում, և 5 հոգուց ավել չի թույլատրվում թաղման արարողությանը մասնակցել, և այդ 5 հոգին եթե գալու են, պետք է իրարից հեռու կանգնեն։ Այսպիսի վիճակ է, այսպիսի միջոցներ են, և երկու շաբաթ էլ տակավին կտեղի այս վիճակը, որովհետև գագաթնակետը, փիկը այս ամբողջի, համարում եմ, որ ապրիլ 16-17-ի այդ ընթացքում կլինի, դրանից հետո հույս ունեմ, որ կսկսի անկում ապրել այս վայրուսը, բայց հիմա վիճակը այսպիսին է, բայց այս ընթացքում նաև գիտեք համայնքը ավելի համախմբում է միասնական է դարձել, բավականին հետաքրական երևույթների հայտ եկան, և համար առաջինը, որ ողջ համայնքում ունենք մի շարք կազմակերպություններ, բայց որ ժողովրդի հետ շփվում է, զբաղեցնում է, եկեղեցին է պաստորեն, Սուրբ Գրքի սերտողություններ, օնլայն զրույցներ, հոգևոր խրատներ, եւ այլն, ամբողջությամբ զբաղեցնում ենք համայնքին և հատկապես սպեցասակներին, նույնիսկ իրենց պահանջներն են ներկայացնում, թե ինչից խոսենք, ինչ թեմաներ քննարկենք, այսպիսի մի հետաքրքիր միջոցառում։ Նոր փորձառություն եք ձեռք բերում։ Այո, և վաղը պատարակից հետո մենք այսպիսի defiance campaign ենք սկսել, արհամարելու այս համաճարակը մեր երիտասարդներն են սկսել, և պիտի բոլորը պատարակից հետո իրենց տներում աղ, հաշ, ջուր դնեն սեղաններին, մենք եկեղեցում պիտի տնօրինակ կանենք, և յուրաքանչյուրը իր տանը նստած պիտի երգի մեր հետ, հայ մեր ասի, ամեն ալելույա երգի, այսպիսի defiance տնօրինակ ենք անելու, հետաքրքիր լինելու, և մարդիկ հիմա այս նյութը երիտասարդները խնդրեցին ինձ, և լայվ հարձանագրել են, տարածում են, որպեսի ողջ համայնքը մասնակցի այդ պատարակից հետո այս գեղեցիկ արարողությանը։ Մի խոսքով պարապ չենք մնում, փորձում ենք ակտիվ լինել, զբաղեցնել, և նաև այս ընթացքում բարեպատեղ առիթ է, որով մեծ պահքի շրջանն է, և մեծ պահքի շրջանում հատուկ թեմատիկ առումով գեղեցիկ հոգևոր շրջաններ, և հնարավորություն եղավ այս ամբողջը եկեղեցու արարողությունները, սուբգրային ընթերցումները, պատմությունները, խորհուրդները առցանց մատուցել ժողովրդին։ Հիմա զատկից հետո եթե նույնը շարունակի, մեր եկեղեցին այնպիսի հրաշալի տոնացույց ունի, որ եթե հետևենք տոնացույցին և ներկայացնենք, ապա մեր հավատացյալները երբեք չեն ծանծանա։ Սրբազան, չեմ ուզում շատ զբաղեցնել ձեզ և հաշվի առնելով նաև առողջական վիճակը, երկար ժամանակ չեմ ուզում խլել ձեզնից, շնորհակալ եմ մեզ միանալու համար, ժամանակ տրամադրելու և տեղեկատվություն, ինչ հորդոր կուղեք մեզ։ Շնորհակալ եմ նա և այսօր Սուրբ Հարության տոնն է, Քրիստոս Հայրավի մերելոց, օրհնյալ է արությունը Քրիստոսի։ Մեզ և ձեզ մեծ ավետիս։ Ձեզ մեծ ավելի գեղեցիկ, ավելի հզոր բաղկան որևէ մեկը չի կարող տալ, և հուսով լցվենք և վստահ լինենք, որ այս ամենը պիտի դառնա հուշ, և հիշեք, որ ամենալավ տեղը Հայաստանն է,
մարդկանց մասին ամենից լավ հոգ են տանում Հայաստանում այս օրերին։ Աստված թողորմի ամենքին։ Շնորհակալ եմ Սրբազան, Աստված օգնական։ Մենք զրուցում էինք Մեծ Բրիտանիայի և Իռլանդիայի հայոց թեմի առաջնորդ հովակիմ եպիսկոպոս Մանուկյանի հետ, կհանդիպենք երկու շաբթի ապրիլի 13-ին մեզ կմիանա Կոստանդնուպոլսի հայոց պատրիարք Սահակ արքեպիսկոպոս Մաշալյանը։ Նացեք խաղաղությամբ։